մաֆիալական կերպարը ձևավորվում է ճիշտ ընտրված դետալներով, որոնք արտացոլում են անթերի ոչն ու ճաշակը, անհատականությունը և արժեքները գնահատելու արվեստը։ Ցայր Տիգրան, ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, բաց TV-ի եթերում ժամանակն է խոսել հաղորդաշարն է։ Այսօր մեր հյուրը Alex R ընկերության փոխտնօրեն Արթուր Մնացականյանն է։ Մենք խոսում ենք կառուցապատման և ռիելտորական ընկերության գործունեության մասին և ընդհանրապես այն ամենի մասին, ինչը կապված է այս ոլորտների հետ, որովհետև բնակչության մեծ մասին սրանք հետաքրքրել են և պարբերաբար մեր խմբագրություն ուղեգրվել են նամակներ, որոնց թերևս արդեն հարցերի տեսքով պիտի պատասխանենք և հարցումանենք մասնագետներից։ Պարոն Մնացականյան, քանի որ արդեն բացման խոսքում ամեն ինչ ասացի, ինչու հենց այսօր ձեզ հետ պիտի հանդիպեինք, ժամանակը արդեն մեկնարկեց, անցնենք հիմնական հարցերին։ Հիմնական հարցը այն է, որը բնականաբար մեր հեռուստադիտողներին է հետաքրքրում, թե եկամտահարկի այս տարվի ավարտելով եկամտահարկի հետ վերադարձի պայմանը, ինչ կփոխվի անշարժ գույքի շուկայում, ինչ կտա դա բնակչությանը, ինչ կտա կառուցապատողին, ինչ կտա պետությանը։ Շնորհակալություն թաղավար հրավերելու համար, հարցին պատասխանեմ։ Եկամտային հարկի վերադարձի օրենքը 25 թվականին գոյություն այլևս չունի Երևան քաղաքում։ Սակայն որոշ նախագծեր կան, որոնք ստացվել են 21 թվականից առաջ, և դրանց համար եկամտային հարկի վերադարձը կպահպանվի քաղաքում։ Շատ չեմ, բայց նման նախագծեր կան։ Ուրեմն իմ տեսակետով ինչ կկատարվի, եթե Երևանում դա ավարտվի։ Ուրեմն 25 թվականից որոշակի կառուցապատողներ, որոնք նախկինում իրենց ֆինանսական մոդելի մեջ նախատեսել էին 30-50% վաճառքը եկամտային հարկի վերադարձով, իրենք պետք է վերանայեն իրենց ֆինանսական մոդելները և սեփական միջոցներով հիմնականում պետք է կառուցապատում կատարեն, և որոշ կառուցապատողներ երևի տեղափոխվեն Երևանից դուրս կառուցապատում իրականացնելու, կամ իրանց սեփական միջոցներով կատարեն դա, կամ կներգրավեն լրացուցիչ միջոցներ, որոնք կազդեն ինքնարժեքի վրա։ Այդ իսկ պատճառով 25 թվականը մի փոքր տուրբուլեն կլինի, բայց իմ պատկերացմամբ 26 թվականից արդեն մենք կունենանք հետևյալ պատկերը. սահմանափակ կառուցապատողներ, նրանք կլինեն քիչ, և իրենց միջոցներով կկատարեն կառուցապատումը, որի արդյունքում իրենք ստիպված չեն լինելու էժան և արագ վաճառելու, իրենք կվաճառեն համաձայն իրենց ֆինանսական մոդելի։ Կարող է շինարարության ամենավերջում վաճառեն, կարող է տան, օրինակ արտասահմանում շատ լայն տարածում է գցել տարաժամկետ, օրինակ Դուբայում, եթե դուք տեսնում եք, 5 տարի տարաժամկետ են վաճառում եւ այլն, նույն մոդելները կարող են կիրառվել Հայաստանում։ Ես կարծում եմ, որ 26 թվականից հետո շուկան սկսելու է թանկանալ, նորակառուցները թանկանալու են, որտեվ լինելու է քիչ առաջարկ ավելի, և կառուցապատողները ավելի շատ իրենց միջոցներն են ներգրավելու, և դա կբերի թանկացման։ 25 թվականին կարող է անկում լինի, բայց կարող է և չլինի, դա կապված է դիցուկ յուրաքանչյուր կառուցապատողից։ Բայց մի խորհուրդ էլ կտամ, օգտվելով առիթից, կուզենամ խորհուրդ տալ, որ ցանկացած անձ, որը կուզենա ներդրում անել կառուցապատման ոլորտ և գնել բնակարան կառուցապատողից անմիջապես, խորհուրդ կտամ ներգրավել իրավաբան և ֆինանսիստներ, որոնք կհետաքրքրվեն և կիմանան այդ կառուցապատման ընկերության մասին որոշ տվյալներ, ինչ ֆինանսական վիճակում են գտնվում, հետ է ծրագրից իրա կառուցապատման, թե ոչ, ժամանակին է կատարում պարտավորություններ, թե ոչ, դեպյուտորական, կրեդիտորական պարտքեր ունեն այլ անձանց նկատմամբ, թե ոչ, որպեսզի ավելի քիչ սխալների հնարավորություն լինի։ Այսինքն հավանական է, որ շատ ընկերություններ սնանք ճանաչվեն, հա, ինչ որ մի բուրում։ Ես նման բան չեմ պնդում, բայց տենդենսը նա է, որ շատ կարևոր է, որպեսզի իրազեկված լինեն մեր գնորդները և կարողանան
էքսպերտների միջոցով որոշակի տվյալներ իմանալ։ Օրինակ բանկը, եթե ինչ-որ մեկին վարկ է տալ, ինքը մանրամասն ստուգում է իր վիճակը, այդ մարդու ֆինանսական այդ կազմակերպության եւ խորդ կտալ հետեւել բանկի օրինակին, ճշտել, նոր ներդրում կատարել։ Պարոն Նացականյան, ձեր խոսքից բազմաթիվ հարցեր բխեցին, բայց սկսենք նրանից, թե ասացիք նորակառույցները կթանկանան, այսինքն առաջնային շուկան կթանկանա։ Սա նշանակում է, որ ավտոմատ երկրորդային շուկայի անշարժգույքն էլ է թանկանալու, թե ոչ, եւ ընդհանրապես առաջնային երկրորդայինի տարբերությունները ինչն է փոխում այս իրավիճակում։ Առաջնային շուկան ես գտնում եմ, որ ամենադեպս չի իշնելու գները, ինչի համար եմ, նայեք, այս պահին միջև 25 թվականը միտում, ինքը վերջին 1-2 տարվա ընթացքում մոտ 30% թանկացել է եւ կարծում եմ ինքը կվերադառնա նախկին արժեքին, բայց պայմանավորված նրանով, որ հիմա Լեռնային Ղարաբաղից փաստական անձանց սերտիֆիկատներ են բաժանում եւ այդ մարդիկ Երևանից դուրս հողամասեր են ձեռք բերում եւ այնտեղ կառուցապատում են կատարվելու, այսինքն Երևանից դուրս այդ գումարը, որ ներդրվեց տնտեսության մեջ, հողերի մեջ, գումարն է, հողերը թանկանալու են եւ ստիպված այնտեղի գումարներով գալու են Երևանում ինչ-որ ներդրումներ անել, այսինքն միտում կա, որ այդ գումարը ինչ-որ չափով Երևանն է կխթանի անշարժ շուկան, հիմնականում կարծում եմ երկրորդային շուկան կխթանի։ Բացի դա, ես գտնում եմ, որ անշարժ գույքի ոլորտը երբեք միապաղաղ չի, նա ալիքների նման է, պետք է բարձրանա եւ իջնի։ Տնտեսական ցանկացած այդ սխեմաների մեջ ինքը այդ անկումն է ունենում եւ բարձունք է։ Եվ լավ կլինի, որ մարդիկ կարողանան ցածր տեղերում առնել, վաճառել բարձր, բայց դա միշտ չի լինում, դա խորը տնտեսական գիտելիքներ եւ վերլուծություն է պահանջում։ Դրա համար ուղղակի հասկացեք, որ եթե միտումը կա, անկման միտում կա, պետք է շատ սպասել մինչև ամենախորը անկում, այսինքն եթե տեսնում եք արդեն 20%, 10-20% գինի չել է, կարող եք ձեր բերումը կատարել, կարող եք առնել այդ բնակարանը։ Դրանից ավել դժվար թե շատ։ Պետք է սպասել անպայման 30-40, որտեղ կարող է 25-ից նորից բարձրանա, օրինակի համար։ Երբ մենք խոսում ենք երկրորդային շուկայի մասին, շատ կարճ, երկար չեն խոսի երկրորդային մասին, այսուհանդերձ մեր հեռուստատեսի տողներին հետաքրքրում է մի հանգամանք կապված վթարային շենքերի հետ եւ այն սովետական, հա, ժամանակից, խորհրդային տարիներից մնացած տպավորություններին, որ այ եթե շենքը դառնա 4-րդ կարգի վթարային եւ այլը, ինչ որ մի օր պետությունը փոխատուցի, գումար կտա, կտրամադրի եւ մարդիկ նոր բնակարան ձեռք կբերեն կամ մեկ այլ բնակարան շատ ավելի ապահով անվտանգ շենքերում, շինություններում։ Նման բան ընդհանրապես կա, չկա, կարող է պատահել, թե չի կարող պատահել Հայաստանի Հանրապետությունը։ Տասնյակ տարիներ առաջ պետությունը իր վրա վերցրեց այդ պարտավորությունը եւ 4 կարգի վթարային շենքերի քանդման գործընթաց սկսեց եւ դրա փոխարեն կառուցվեցին այլ շենքեր, սակայն հետո դրանով սկսեց զբաղվել մասնավոր կառուցապատող, կառուցապատողներ եւ մի քանի շատ բարեհաջող, ես քեսեր գիտեմ, որ 5 հարգանի շենքերը քանդվել են եւ դրա փոխարեն 14 հարգանի շենքեր են կառուցվել եւ այդ բնակիչներին ժամանակավորապես եւ տեղադրել են եւ վարձի գումար են տվել եւ հետո իրենք այդ շենքերում բնակեցվել են եւ դա այդ տենդենսը թաղամասերում շարունակվում է։ Այդ դեպքում մի կարճ հատվածով էլ արդարադրանք ընդհանրապես միջնորդներին եւ գործակալներին։ Ես ուզում եմ գնահատման հարցին մոտենալ եւ այսպես փորձում եմ հասկանալ ընդհանրապես գնահատումը ինչպես է կատարվում եւ ինչ դեր ունեն միջնորդները, արդյոք այն տարածված կարծիքը, որը բնակչության մեջ կա, այո, հենց գործակալներն են նպաստում որոշակի օրեն, որ թռիչքաձև այսպես գների բարձրացում լինի եւ նրանք են փաստացի թերադրում, թե ինչ գին պիտի ունենա։ Ես համաձայն չեմ, պահանջարկը եւ առաջարկն են կարգավորում շուկան, ուղղակի ռիելտորական կամպանիաները եւ ռիելտորները լինելով այդ շուկայի մեջ, իրանք փորձագիտական, մասնագիտական փորձ ունենալով, իրանք առաջինն են տեսնում միտումը, բարձրանում են գները, թե իջնում են եւ իրանք ադեկվատ արձագանքում են եւ բնակիչներին իրազեկում են, որ գիտեք, դուք պետք է իջացնեք գինը, որպեսզի վաճառք կայանա։ Իրենք գիտեն,
օրինակ գնորդ ինչ գնորդներ ունեն եւ գնորդների հնարավորությունները եւ եթե տեսնում են որ վաճառողի հնարավորությունը շատ է տարբեր, իր վաճառքի գինը շատ է տարբերվում, իրենք իրեն ուղղորդում են։ Եթե ուզում եք այս գնորդը գնի, ապա դու պետք է իջացնեք այս գնի։ Եվ ճիշտ կլինի, որ ցանկացած վաճառող, որպեսզի չմեղադրի այլ ռիելտորներին նման հարցերում, ինքը դիմի գնահատման եւ գնահատի իր գույքը, որպեսզի ունենա գնահատման եզրակացություն կամ ակտ եւ ռիելտորի հետ խոսի այդ ակտով, ասի ես ունեմ այս գինը եւ հիմնվում եմ այս գնի վրա, որպեսզի հետո չմեղադրի ռիելտորներին գնի վրա ազդեցություն ունենալու համար։ Անդրադառնանք գնագույացմանը։ Ինչու են բնակարանները թանկ եւ թանկանում։ Արդյոք այդ առաջարկ պահանջարկը այնքան շատ է այդ պահանջարկը, ահա առաջարկի նկատմամբ, որ սա գին է բարձրացնում։ Ես սիրում եմ այս օրինակը բերել, 3 միլիոն հայ ապրում է, 2-ից 3 միլիոն, 2.5 ապրում է Հայաստանում եւ 6-7 միլիոն ապրում է արտասահմանում, ճիշտ է, իրանք ավելի շատ են եւ բոլորը սպյուրքում բոլորը ուզում են Հայաստանում տուն ունենալ։ Եվ մրցակցությունը Հայաստանում հիմնականում իրենց միջև է։ Իրան գալուս են եւ հիմնականում կենտրոնում են ուզում կամ մեծ հողակտորներ են առնում եւ այդ ներդրումով իրենք թելադրում են եւ իրենք իրենց գինն են թելադրում շուկային եւ եթե տեղացի գնորդները փորձեն մրցել իրենց հետ, ապա իմ կարծիքով կպարտվեն, որտեղ ավելի հնարավորություններ շատ են։ Եվ իմ կարծիքով հողի գինն էլ է Հայաստանում միշտ աճելու, որտեւ ինչպես ասել է Մարկ Տվենը, գնեք հողամաս, այն ոչ մեկ չի արտադրում։ Հայաստանը փոքր է, 9 միլիոն հայ կա, միշտ ինքը պակասելու է գները, կառուցապատելու են եւ ազատ հողերը պակասելու են։ Դրա համար հողերը թանկանալ են։ Օրինակ հիմա սերտիֆիկատներ են բաժանել, այդքան մարդ սեփական տներ է կառուցելու Հայաստանում եւ էլի մարզերում եւ հողամասերը էլի պակասելու են, քչանալու են։ Դրա համար այսինքն գները ավտոմատ բարձրանալու են։ Ավտոմատ հողերի գները միշտ բարձրանալու են եւ եթե բնակչությունը ավելանա, ինչ կատարվեց օրինակ պատերազմից հետո, եթե բնակչությունը ավելանա, ապա գները միշտ աճելու են։ Աճելու է սկզբից վարձակալությունը եւ այն մարդիկ, որոնք բիզնեսով են զբաղվում վարձակալական, իրենց բնականաբար ավելի շահավետ է լինելու այդ բնակարաններ ունենալ եւ ձեռբերել եւ գինը բարձրանալու է։ Որոշակի ժամանակ հետո գները նորից պետք է իջնի։ Դա ալիքաձև Տոննասականյան, ընդհանրապես պետությունը ներկայացնում է պարբերաբար ղեկավարությունը, որ բանկային համակարգը եւ կառուցապատման ոլորտը ամենաշահավետներն են եւ գերշահույթ ապահովող եւ օրինակալի տարբերակներ, բիզնես տարբերակներ, մոդելներ ընդհանրապես այլ երկրների համար։ Իրապես արդյոք այդքան արդյունավետ է, եւ եթե այդքան արդյունավետ է, ապա հնարավոր չեն սուբսիդավորման, որևէ ծրագրերով եւ այլը մեր բնակչության իսկապես ռեալ զանգվածին օգնելու, որովհետեւ այն եկամտահարկի վերադարձի պայմանով բնակարանները ձեռք բերելու հնարավորություն փաստացի ունեցան միայն այն մարդիկ, ովքեր ընտանիքում 1-2 լավ բարձր աշխատողներ ունեին եւ ունեին կայուն եկամուտներ, այսինքն դրանք իրապես հուսալի աշխատավարձեր էին, որոնք պիտի շահառնակվեին եւ երաշխավորված էին։ Ստացվեց, որ սովորական բնակչության մեծ մասը այսուհանդերձ չօգտվեց որևէ բանից եւ հնարավորություն չկա, իսկ եթե շահառնակվի այս մեր կանխատեսումներով գնաճը, ապա ստացվում է, որ բնակչության մեծ մասը այստեղ ունակ չի լինելու ինքը իր համար բնակարան ձեռք բերելու։ Պետության քաղաքականության մասին չեմ կարող հայտնել, իրանք կան են այդ ներդրումը, սուբսիդավորումը թե չէ, դա կապված է պետական բյուջեից, կապված է հնարավորությունից, բայց ամեն դեպքում ես կցանկանայի այդպես լինել եւ եկամտային հարկի վերադասման օրենքը լավագույն օրինակներ, որ կարար օգնել շատերին Հայաստանում ձեռք բերել եւ իրենց ապագան կապել Հայաստանի հետ, եւ դա իրականացավ, շատ հաջող փորձեր, բայց եկավ մի պահ, որ պետությունը հասկացավ, որ բեռը շատ է իր վրա վերցնում եւ իրան այլևս ձեռնտու չէ այդ գործիք ունենալ եւ նա հրաժարվեց։ Իմ կարծիքով, եթե տեսնի, որ եւս մի գործիք է պետք, ինքը հաստատ այդ գործիքը կներդնի այս շուկայում։ Չեմ կարող ասել ինչ տեսքով, բազմաթիվ գործիքներ կա, արտասահմանում շատ նմանատիպ փորձեր կան
միգուցե ինչ-որ ֆոնդեր կլինեն եւ այլն, որոնք կսուբսիդավորեն այն մարդկանց համար ձեռբերումը, որոնք Հայաստանում իրոք պետք է ապրեն եւ իրենց ապագան կապեն Հայաստանի հետ։ Այո, հենց սա էր թերևս ամենակարևոր գաղափարը այս հարցի, որ եթե բոլոր դեպքերում պետությունը ուզում է, որ իր բնակչությունը ավելանա, իր երկրի բնակիչը հնարավորինս բարեկեցիկ ապրի, ապա այս հարցը իրապես պիտի լուծվի եւ ոչ թե սա։ Բայց ասեմ մի բան, ամեն դեպքում կառուցան պատման ոլորտը շատ զգայուն ոլորտ է եւ շատ կառուցապատում կատարելով մենք ինչ-որ խաթարում ենք նաև ինչ-որ այլ ինֆրաստրուկտուրայի հետ կապված հարցեր։ Օրինակի համար պետք է կանալիզացիայի եւ ջրի թողունակությունը թույլտա, օրինակ, ամեն ինչ համաչափ պետք է լինի եւ ես որքանով գիտեմ, հիմա կա քաղաքականություն գոտեվորման եւ ամբողջ գեմպլանն է Երևանի նախագծվում, որպեսի հողերը, որոնք վաճառվում են, ունենան ԱՊԶ միանգամից, որպեսի դու իմանաս, այս հողը ձեռբերելուց կարող ես կառուցել այստեղ այսքան հարկայնությամբ կառույց, եւ որպեսի ամբողջ քաղաքը արդեն կառնակարգվի։ Որովհետև այս վերջի ընթացքում անընդհատ խոսում ենք այն մասին, որ էլեկտրաէներգիայի, ջրի եւ ընդհանրապես բոլոր գազամատակարարման եւ այլ այս պարբերաբար անջատումները կապված են նրա հետ, որ չափազանց շատ եղան նոր շինություններ, որոնք պետք է սպասարկվեն, բայց հնարավորությունները թույլ չէին տալի դրանք։ Կարծոք դա այդպես էր իրականում։ Չէ, անջատումները կապված է եւ ինչ-որ միացումների կամ խափանումների հետ կամ ինչ-որ նոր շինարարությունների հետ կապված չէ, չի կարող, որտեղ ինքը ամբողջ հաշվարկի վրա է հիմնված եւ չի կարող, ասենք, ամիսը մեկ անգամ անջատումը կապվել ինչ-որ նոր կառուցապատման հետ։ Հարուն Հասակյան, ասացիք, որ նախապես ունենա թույլտվություն եւ իմանա իր սահմանը, այս թույլտվությունների ձեռբերման գործընթացը որքան ջուրին է եւ որքան իրապես ադեկվատ է ընդառնում մեր երկրում։ Շատ զգայուն հարց եք տալիս։ Դա իրականացնելու համար շատ ուժեղ, շատ լավ մասնագետներ են պետք, սակայն իմ կարծիքով հոսքը կադրերի շատ է քաղաքապետարանում եւ բավականին մեծ ծավալ է կուտակվել այն նախագծերի, որոնք սպասում են իրենց հաստատմանը։ Եվ այդ մեծ ծավալը սպասարկելը մեծ ռեսուրս է պահանջում։ Այդ իսկ պատճառով տեսնում եք, որ ջանքեր է գործադրվում, որպեսզի ինչ-որ բան արագ լինի, որպեսզի ժամկետում տեղավորվել, բայց ցավոք պետական մարմնում աշխատելու ցանկացողների քանակ այդքան էլ շատ չի, որտեվ աշխատավարձը երևի ցածր է համեմատաբար այն գումարի, որոնք այդ ճարտարապետները կարող են աշխատել տարբեր ընկերություններում։ Դրա համար մեր իրանք ավելի շատ ոնց որ նվիրյալներ են, որոնք այդ գործն անում են եւ մենք պետք է գնահատենք իրենց աշխատանքը, թեկուզ եթե պետք է մի քիչ կսպասենք։ Բայց հաճախ նաեւ հաճախ նախագծերն էլ ներկայացում են թերացումներով եւ այդ մասին ոչ մեկ չի խոսում, եւ որ հետ եմ տրվում, ասում են, ահա, մի բան գտան, հետ տվեցին, բայց մենք իրականում այդ խնդիրը չունենք։ Իրականում կա խնդիրներ եւ դա շատ զգայուն հարց է, կարծում եմ, որ կարգավորվի։ Պարոն Հասակյան, քան որ ասեցիք կսպասենք, այսպես հակադարձող հարց, արդյոք կսպասենք, որովհետեւ արդյոք չկան միտումներ, որ այն մարդիկ, մեր քաղաքացիներ, ովքեր իրապես ֆինանսի հնարավորություն ունեն, արտասահմանյան երկրներում են ձեռք բերում այս ընթացքում անշարժ գույք կամ հնարավորություններ կառուցապատման, որպեսզի իրենք ունենան գումարների ներդրում անեն այլ երկրներում, այսպես ասենք։ Դե օրինակ հիմա տենդենս կա, որ Վրաստանում եւ Դուբայում ներդրումներ են կատարում, քանի որ դիցուկ Վրաստանում ավելի էժան է, քան Հայաստանում գույքերը, նորակառուց գույքերը, իսկ Դուբայում եկամտաբերությունը ավելի բարձր, բայց փայտը միշտ ունենում է երկու եզր, եւ պետք է հաշվի առնել, որ դու արտասահմանում ես ներդրումանում, որ դա քո երկիրը չի, եւ կան ստորին խութեր, որոնք պետք է հաշվի առնել։ Նորից ես կհորդորեմ, որ մասնագետների դիմեն, ֆինանսիստներ, տնտեսագետներ, իրավաբաններ, որպեսզի իրենց գործակներում իրենք ավելի ճիշտ որոշներ կայացնեն, դա շատ կարեւոր է։ Պարոն Մնացականյան, եթե մեկ այլ տեսանկյունից դիտարկենք իրավիճակը,
համարենք, որ օրինակի համար բիզնեսմենը հնարավորություններ ունի ձեռք բերելու, այստեղ շի ընդունելություն չեն տալիս իր պրոյեկտի, չի զարգանում, որոշում է մեկ այլտեղ գոնե թե պասիվ եկամուտ ունենալու համար անշարժ ձեռք բերի եւ ընդառնենք վարձակալության տա։ Ինքը համարում է, որ պետությունը չի հոգում նրա մասին, որ շի ընդունելությունը շատ արագ տեղի ունենա եւ ինքը իր եկամուտը ներդրում է անում, եկամուտով ներդրում է անում։ Այս առումով արդյոք չեք կարծում, որ մենք դժվարություն ենք ստեղծում այս մարդկանց համար եւ ընդհանրապես, եթե այդ բիզնես պրոյեկտները թեկուզ պասիվ եկամուտ ստանալու առումով շատ ավելի հարմար են օրինակ Վրաստանի համար, որովհետեւ քույքը հարկ չկա, այլ պայմաններն են շատ ավելի, թեթեւ դուք արդեն ինքներդ նշեցիք եւ այլ առավելություններն են երևի թե կիմանաք։ Արդյոք ժամանակը չէ, որ մեր պետությունն էլ մտածի գույքահարկի գոնե թե նվազեցման մասին, ոչ թե աճի, որովհետև մենք տեսնում ենք աճման միտումներ, ոչ թե նվազման, եւ ընդհանրապես ինչ մոտեցումներ ունեք, ինչպես կապենք կառուցապատողին, պոտենցիալ կառուցապատողին եւ ընդհանրապես հայ գործարարին Հայաստանի հետ։ Շատ լավ հարց է, շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ Հայաստանում բիզնեսով զբաղվող մարդիկ հերոսներ են եւ իրենց մասին պետք է գրքեր գրեն, որպեսզի հասկանանք մեր պետությունը ուժեղը մեր բիզնեսմեններով։ Ես անձամբ մի քանի ակումբի անդամ եմ եւ տեսնում եմ այդ բիզնեսմենները ինչ խանդավառությամբ են հանդիպում եւ քննարկում ինչ-որ բիզնես գաղափարներ։ Ես կուզենայի, որ մեր պետությունը սատարկայինի մեր բիզնեսմենին եւ իր կողքին լինի եւ երբեմն հանդիպել եմ նման երևույթներ։ Կարծում եմ, որ ժամանակ առ ժամանակ այդ ալիքը բարձրանում է, երբ որ պետությունը սկսում է օգնել, ստեղծվում են ինչ-որ հիմնարկներ, օրինակ Enterprise Armenia, որ հիմնարկ կար, բիզնեսի աջակցման կենտրոն, բավականին արդյունավետ աշխատող հիմնարկ է։ Ինքը բավականին օգուտ է տալի բիզնեսմեններին, որոնք չեն կարողանում ինչ-որ խնդիրներ լուծել պետական կամ այլ մարմինների հետ։ Շատ լավ հիմնարկ է, կորդորեմ, եթե կան խնդիրներ, կարող եք դիմել այդ հիմնարկին։ Ֆինանսների եւ էկոնոմիկայի նախարարներ շատ բաց նման հարցերում եւ հաճախ երկխոսության է մտնում տարբեր բիզնեսների ներկայացուցիչների հետ։ Եվ այն ակումները, որտեղ մենք ես կամ անդամեմ, այդ ակումների հետ հաճախ ֆինանսների եւ էկոնոմիկայի նախարարներն են գալիս հանդիպում եւ մեր բարձրացած հարցերը լսում են եւ հետո հանդիպում են, այդ մասին խոսում են։ Ուզում եմ ասեմ, երկխոսություն կա։ Քաղաքապետարանի հետ մի փոքր այլ է իրավիճակը, որտեղ քաղաքապետարանը, նորից եմ ասում, շատ բարդ հիմնարկ է իր կառուցով եւ այն ամենը, ինչ որ քաղաքապետարանը պետք է անի, կարող է դուր չգա բիզնեսմենների, որտեղ ինքը ունի նաեւ այլ անձանց արչեվ պարտավորությունը եւ իրավունքները պահպանելու պարտավորություն, այսինքն եթե մի շենք տեղ պետք է կառուցվի, դու այլ մարդկանց իրավունքներ պետք է խախտես, արդյոք դա պետք է թե ոչ, պետք է քաղաքապետարանը որոշի։ Դրա համար հաճախ բիզնեսմենների առումով իրաց աչքով դիտելիս դա եկամտաբեր հնարավորություն է, դա կասեցվում է, բայց իրականում մի տասնյակ հազարավոր մարդկանց իրավունքներն է պահպանում այդ հարցում։ Դրա համար միանշանակ ասել, որ դա չի գործում, դա չի աշխատում, թույլտվություն երկար են, ճիշտ չի, դա դիցուկ ամեն գործը պետք է, ամեն գործը պետք է ուսումնասիրել երկկողմանի եւ օբյեկտիվ, այդ էս պետք է խոսել։ Շահորդակելով միտքը Հայաստան ներդրումներ բերելու, այսպեսի հարց է ծագում, Հայաստանի Հանրապետություն ֆիքսված բոլոր ծառայությունները կրկնապատիկ են արտասահմանցիների համար, հիմա անշարժ գույքի շուկայում իրապես կրկնապատիկ են արժեքները ոչ Հայաստանի բնակչի համար, ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար եւ ոչ էլ ազգության հայերի համար, թե նման բան չկա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձինք իրավունք չունեն Հայաստանում ընդամենը գնել գյուղ նշանակության հողամասեր, մնացած սահմանափակումներ չկա եւ գները նույնն են եւ պետական տուրքերի եւ տարբեր առուվաճակների դեպքում, եւ գտնում եմ, որ ընդհանրապես առհասարակ մեր երկիրը պետք է խթանի ցանկացած ներդրում, օրինակ արտասահմանյան շատ երկրներ ներդրման դիմաց կացության վկայականներ են տալ եւ կացության իրավունք են տալ այդ երկրներում, եւ դա շատ լավ պրակտիկա է, կարծում եմ, որ պետք է կիրառվի եւ նաեւ մեր երկրում ցանկացած գումար, որ ներդրումը Հայաստանում ինքը
տարածվում է մեր ամբողջ տնտեսության մեջ։ Դա չի կարող անդրադարձ չունենալ մեր քաղաքացու հնարավորությունների վրա, որտեղ մեր քաղաքացին մրցունակ չէ նման առումով, և հետևապես օժանդակության պետական մոտեցմամբ օժանդակության կարիք ունի նույն այս խնդիրը լուծելու համար։ Նախ եւ առաջ այն քաղաքացին, որը օժանդակության խնդիր ունի, նա պետք է ապացուցի, որ ինքը այդ օգուտը տալիս է այդ երկրին, որ այդ երկիրը ուզենա այդ ներդրումը անի, որ իրան սուբսիդավորի, այսինքն յուրաքանչյուր անձ ինքը իր վրա պետք է աշխատի, սովորի, բարձրացրի իր կրթական ցենզը, բարձրացրի իր մասնագիտական գիտելիքները, որպեսզի ինքը դառնա այն ուժը, որը այս երկիրը եւ տնտեսությունը կզարգացնի։ Դրա համար առաջինը մարդը պետք է իրան հարց տա. Ինչ ես կարող եմ առել, որ ես բարեկեցիկ դառնամ, եւ ինչ պետությունը պետք է անի, որ ինձ պահպանի այդ դեպքում եւ օժանդակի։ Դրա համար ամեն մարդ պետք է իրան հարց տա, ինքը արել է այդ ամենը, սովորել է, կրթություն է ստացել, մասնագիտական ինչ-որ փորձած ձեր բերել, մասնագետ է դառել, որ հետո հասկանա։ Իսկ այն մարդիկ, որոնք այս ճանապարհ անցել են, հավատացեք, իրենք այդ հնարավորությունը ստեղծել են ինքնուրույն, կամ էլ պետության համար արժեք են ներկայացնում իրենց, որ պետությունը ստեղծի։ Որքան էլ որ համաձայն եմ, միևնույնն է, չեմ կարող չհակադարձել, բայց սոցիալական արդարությունը ուր կորավ, բա մեր երկրի պետական մոտեցումը, որ մենք սոցիալական երկիր ենք ավելի շատ, որ պիտի համահավասարություն լինի որոշ հարցերում, այս ամենը ուր կկորի, եթե մենք համարում ենք, որ մեր այն քաղաքացին, որը առանձնապես չի աճել զարգացել, կարող է բնականաբար չունենալ։ Գիտեք ոնց, ես նաև կարուսապատող եմ եւ մեր շինարարության մեջ օրինակ աշխատողներ կան, որոնք օրեկան 10-12000 դրամ գումար են ստանում, եթե ոչ ավել եւ այլն։ Շատ ժամանակ մենք նման աշխատողներ չեն կարողանում գտնել, եւ գալիս է ասենք հնդիկ, որը աշխատում է 5-6000 դրամով, 7000 դրամ, դե մեկ աշխատանքի չենք ընդունում մեր ընկերությունում հնդիկները, որտեղ գերադասում ենք հայերին աշխատատեղ տալ, բայց ուզում եմ ասեմ, աշխատանք միշտ կա, բայց մարդ կա, որ չի ուզում այդ աշխատանքը զբաղվի, ուզում է հեշտ եկամուտ գտնել։ Հեշտ բան չի լինում աշխարհում, կյանքում հեշտ բան չի լինում, պետք է անես այն աշխատանքը, որը պետք է քո ընտանիքը պահելու համար եւ քո հմտությունները զարգացնել։ Դու ուղղակի պետք է գտնես այն փոքրիկ աշխատանքը, որը կարա, որում դու կարաս ամենալավը լինես, դրսեւորել քեզ այդ աշխատանքում, եւ եթե դու դառնաս այդ ոլորտի առաջինը, դու ամ բոլոր դռները քեզ համար բաց կլինի։ Պարոն Նացականյան, ժամանակը սպառվում է գրեթե արդեն, վերադառնանք հիմնական խնդրին։ Ինչն է պատճառը, հիմնական մի քանի պատճառները, որոնք գնագոյացման վրա ազդեցություն ունեն։ Սփյուռքից եկող ներդրումները, առաջինը սերտիֆիկատները, որոնք բաժանել են եւ հիմա իրանք տարածվելու են տեսության մեջ, հողերը պետք է գնեն մարդիկ, կառուցապատում պետք է անեն։ Գնագոյացման վրա կազդի նաև այն հայերի պատրիոտիզմը, որոնք ուզում են Հայաստանում ապրել, ներդրում անել, իրենք էլ անպայման ուզում են Հայաստանում ներդրում անել, եւ իրենց երեխաները, թոռները պետք է ապրեն Հայաստանում, եւ ես շատ ողջունում եմ նման զանգվածը։ Գնագոյացման վրա կազդի նաև որոշակի բանկային պրոդուկտները, որոնք բանկերը կարող են իրենք միշտ հավաքում, մոնիտորինգ են անում, եթե ինչ-որ պրոդուկտները լավ չի վաճառվում, իրենք փոխում են ձևաչափը, այժմ օրինակ հիպոթեք կարող է լինի, դա էլ կարա խթանի բավականին ներդրումները։ Հիմնականում դրանք։ Այսինքն այն մտավախությունը, որ կա մեր բնակչության շրջանակում, թե հարկային դաշտն է բարձր, թե եկամուտներն են ցածր, սա կապ չունի այս իրավիճակի հետ իրականում։ Չէ, իրականում միշտ պահանջար կա նորակառուցի, մեր բնակ ֆոնդը շատ հին է, հավատացեք, որ կա, որ գալու է մի պա, որ մարդիկ չեն ուզենալու ապրել շենքերում, որտեղ չկա վերելակներ, որտեղ չկա թաքստոցներ, ապաստարաններ, որտեղ չկա պարկինգ, ստորգետնյա, որոնք նոր վերելակներ չունեն, եւ դա տենդենսը կամաց դնում է դրան։ Դրա համար ես կարծում եմ, մենք խնդիր ունենք ազգային անվտանգության շենքերի առումով, մենք սեյսմիկ գոտում ենք, եւ պետք է բոլոր շենքերը նորոգվեն, վերազինվեն, փոխվեն, նոր շենքեր կառուցել, որպեսզի մենք ունենք ամուր հզոր Հայաստան ունենք։ Քանի որ հանրային կարծիքում փաստորեն մոլորությունները շատ են, ես կուզենամ հարցնել, որպես եւ կառուցապատողից եւ ռեալտերական գործունեությամբ զբաղվող մարդուց, ինչ հիմնական այլ մոլորություններ կան, որոնք բնակչությունը ադեկվատ չի ընկալում այս դաշտում եւ սխալներ է կատարում, գուցե այդպես է վնասվում։ Օրինակ, կամ չի օգտվում հնարավորություններից։ Երկրորդային շուկայում հիմա հայտում են բոլորի, որ գները անկում են ունենում, որպեսի վաճառողները հասկանան, որ եթե կարող են հիմա իջացնել գինը, իրանք պետք է իջացնեն, որտեվ 25 թվականին ինքը ավելի շատ է իջնելու, բացատրական աշխատանք են կատարում, ասում ենք, որ
քիչ է վաճառվում, նշանակում է, որ գները պետք է իշնեն եւ գնողունակությունը չի բարձրանալու մոտակա 1 տարվա ընթացքում, եթե ուզում եք ձեր խնդիրը լուծել, ապա մի սպասեք, ուղղակի ժամանակ եք կորցնում։ Օրինակ հիմա տես թուրիմացություն կա, որ հիմա գները չի իշնում, ոչ, հիմա իշնում է երկրորդական շուկայում։ Այսինքն եւ գներն է իշնում եւ շարժն է նվազել։ Արդեն կա որոշակի տոկոսադրում, կա տոկոս կարելի ասել։ Վաճառվում են հիմնականում այն գույքերը, որոնք ինիչացնում են։ Պարոն Նացականյան, իսկ այն, որ մենք պատերազմական գրեթե իրավիճակում ենք, անընդհատ պատերազմի վտանգի առջև ենք, այն, որ տնտեսական առումով որքան էլ որ մենք աճ ունենք, այսուհանդերձ դա անդրադարձ չի ունենում բնակչության կենսամակարդակի վրա կամ հետ եկամուտների վրա, այս առումով մտավախություն չկա կամ սա որևէ ազդեցություն չի կարող ունենալ այն հանգամանքի հետ, որ չպիտի կարծես, թե այս պայմաններում գները աճեն, հա, անշարժ գույքի։ Ես ասում եմ, որ չեն աճում։ Նկատում ենք հենց այս ժամանակահատվածի առումով, նաև այդ վտանգը հաշվի առնելով։ Չի աճում, հակառակը իշնում է 25 թվականին, երկրորդական շուկայի մասին եմ խոսելու, ինքը իշնելու է գները, իսկ 25-ի միջև հունվար կապված եկամտային հարկի գործելու հետ Երևանում բավականին ակտիվություն կա հիմա։ Մարդիկ ուզում են հասցնել իրենց գույքերը առնել եւ ես ողջունում եմ, պետք է հիմա ինչքան հնարավոր է օգտագործեն Երևանում գնելու հնարավորությունը։ Ես շնորհակալ եմ, մեր ժամանակը արդեն իրականում սպառվեց, այո, հուսով եմ այլ հնարավորությունների, նորությունների դեպքում կկարողանանք հանդիպել նորից խոսել։ Սիրով, բարի։ Հարգելի հեռուստադիտողներ, ինձ թերևս մնաց ասել այն, որ եզրակացությունները թողնում ենք ձեզ, հավաստի տեղեկությունները հաղորդեցինք, իսկ թե ինչ է պետք անել, ինչպես ինչ է խթանել այս պայդրությամբ, արդեն դուք որոշեք, հուսով եմ կօգտվեք այս տեղեկություններից այսքանը, կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին, տեսություն։Ասնվական վայելքը ձեր ձեռքում։